Comfy Shop-ը ներկայացնում է. Ով կպատկերացներ, որ մի օր աշխարհը այնքան կփոխվի, որ խանութը կամ խանութները կգան տուն։ Կամ այնքան արագ եւ հեշտ կարող է մարդ գնել ցանկացած իր, շատ արագ։ Կամ մտնելով ընդամենը մեկ խանութ, կարող է գնել եւ կենցաղային տեխնիկա, եւ աքսեսուարներ, հագուստ, սնունդ, կահույք, շինանյութ, նույնիսկ առաջին անհրաժեշտության պարագաներ։ Պատկերացնում ես, որքան մեծ պետք է լինի այդ խանութը, որպեսզի թվարկասներդ այնտեղ տեղավորվի։ Փաստորեն Manfi.am-ը շատ մեծ օնլայն խանութ է, քանի որ այդ ամենը այնտեղ տեղավորվում է։ Կարծում եմ շատ մեծ է, որովհետև այստեղ ներկայացված են ոչ միայն հայկական, այլ նաև արտասահմանյան առաջատար ընկերությունների ապրանքներ։ Manfi-ում ամեն ինչ շատ պարզ է։ Դուք ընտրում եք ցանկացած ապրանքը, ավելացնում այն զանգյուղում, ամրագրում պատվերը եւ վճարում ձեզ հարմար եղանակով։ Իսկ դառնալով Manfi բոնուս քարտապան, դուք կուտակում եք բոնուսներ, որոնք հետագայում կարողանում եք փոխարինել բոնուսին համարժեք տեսականիով։ Manfi Shop-ը ներկայացնում է։ Այսօր Manfi Online հարթակը ձեզ է ներկայացնում Ellari ընկերության ռոբոտ փոշեկուլը։ Ռոբոտն ինքնուրույն պահպանում է ամբողջ տան իդեալական մաքրությունը, փայլեցնելով տան ցանկացած անկյուն։ Այդ նույնը ես կարող եմ անել նաև սովորական փոշեկուլով։ Մաքրում է մանրահատակը, սալիկները, լինոլյումը, գորգերը, կարող է անցնել մինչև 1 սանտիմետր հաստությամբ լարի վրայով։ Իսկ իմ ուզածն է։ Պատկերացնում ես, ձեռքիցդ մի բան ընկավ, էլ կարիք չկա մամային կամ կնոջը տան հանգստացնելու։ Ռոբոտը գալիս, մաքրում է։ Ես մի բան չեմ հասկանում։ Ինչու է տղամարդկանց թվում, որ մաքրությունը միայն կնոջ գործն է։ Չէ, ով ասեց միայն կնոջ գործն է։ Կնոջ գործն է եւ ռոբոտի։ Ռոբոտ փոշեկուլի։ Լավ, բա որ ասենք մի կարևոր բան ընկնի ձեռքիցդ ու ռոբոտ փոշեկուլը գա ու մաքրի։ Ինչ ես անելու այդ դեպքում։ Դե փոշեկուլը կանջատեմ, պարկից կհանեմ այդ իրը եւ վերջ։ Այս հրաշք խելացի ռոբոտը հատակից մաքրում է փշրանքները, մանր աղբը, գորգերից մաքրում է տնային կենդանիների մազերը։ Եվ այս ամենը անում է արագ պտտվող տուրբո խոզանակների եւ բարձր ներծծման հզորության շնորհիվ։ Իսկ հատակի թաց մաքրման համար պարզապես փոշեկուլի ներքևի մասում պետք է տեղադրել տարայով ջուր, գլանակով փափուկ խոզանակը եւ խոնավ կտոր։ Այ գիտես, ես վերջերս մի հոդված կարդացի, ում տանից փախել էր ռոբոտ փոշեկուլը։ Փախել։ Երևի տերը քո նման շատ է աշխատացրել ռոբոտին եւ փախել է։ Դե չգիտեմ դա ինչպես է եղել, բայց այս ռոբոտ փոշեկուլը ունի տարածության մեջ կողմնորոշվելու ունակություն եւ կարող է ինքնուրույն գծել արդյունավետ երթուղի։ Այսինքն մի անգամ հատակագծով շրջելիս հիշում է տարածքի քարտեզը եւ վերադառնում երկրորդ շրջան, շրջանցելով խոչընդոտները։ Հավելվածում հայտնվում է հատակագիծ, որտեղ արդեն իսկ մաքրություն է կատարվել։ Լավ, ասենք հատակի մի հատվածը շատ աղտոտված է եւ կարիք ունի ավելի մանրակրկիտ մաքրման։ Այդ դեպքում ինչ ես անելու։ Ռոբոտին հետ ես կանչելու, որ նորից մաքրի։ Այո, խիստ աղտոտված տեղերում կարող ենք միացնել տեղում մաքրման ռեժիմը ու ռոբոտը այնքան մաքրի, մինչև արդյունքը գոհացնի։ Էլի չի համոզվեցիր։ Չէ, հետո ես սովորական փոշեկուլով շատ զգույշ եմ մաքրում, որպեսզի պատերը, կահույքը չվնասեմ։ Ռոբոտը որտեղ ասես կարող է խփել։ Այդ դրա մասին էլ են մտածել ինժեներները։ Փոշեկուլի վրա սենսորներ կան, որոնք պաշտպանում են փոշեկուլը ընկնելուց։ Հետո իր վրայի փափուկ բամպերը թույլ չի տալիս, որ նա վնասի պատերը եւ կահույքը։ Հատակը մաքրելուց հետո էլ ռոբոտը ավտոմատ կերպով վերադառնում է լիցքավորման բազա, աշխատում է ձայնային օգնականների միջոցով, ինչը հարմար է հեռավար կառավարման համար։ Համոզեցի, թե մեկա դու ավել սավոկի կողմնակից ես։ Սովորական փոշեկուլի կողմնակից եմ։ Լավ, չի եղել, որ ասենք ժամանակ չես ունեցել, տանից դուրս ես եկել, հետո էլ այնպես է ստացվել, որ վերադարձել ես տուն հյուրերի հետ ու ամաչել հատակի կեղտից։ Հաստատ եղած կլինի այս ռոբոտ փոշեկուլը, տես ինչպիսի ֆունկցիա ունի։ Մաքրման ժամանակացույց ես սահմանում, որ քո ուզած ժամանակահատվածում տունը մաքրի, վերադառնում ես տուն, տեսնում ես տունդ մաքուր է ու ամենակարևորը, ով չի քաշում, մեջքը չի ցավում։
Այդ մեկը դուրս եկավ Հայկ։ Վերջապես համոզվեցիր։ Չէ, իրականում ես հենց սկզբից էլ հավատում էի, ուղղակի ուզում էի, որ դու ներկայացնես ռոբոտ փոշեկուլի բոլոր առավելությունները։ Դե, իսկ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ռոբոտ փոշեկուլը կարելի է պատվիրել manfi.am կայքում կամ զանգահարել 99-57-57-00։ Իդեպ, Manfi-ում կարող եք գտնել և պատվիրել ոչ միայն այս սարքը, այլև ամեն ինչ, ինչպես առօրյա օգտագործման, այնպես էլ տան համար։ Դուք պատվիրում եք, մենք առաքում, արագ և ապահով։ Manfi.am, արագ գնումների քո օգնականը։ Manfi Shop-ը ներկայացնում է